2016 թվականից Բագրատ Սրբազանը երբ որ նշանակվեց Տավուշի թեմի առաջնորդ, ինքը ձեռնարկեց, որ գորգագործության դպրոց լինի, գորգագործությունը այստեղ զարգանա, քանի որ Իջևանը սովետական ժամանակահատվածում հայտնի է եղել որպես գորգագործական քաղաք։ Սովորել եմ Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի կիրառական արվեստ ֆակուլտետում։ Սկսել եմ հաճախել առաջնորդարան անցած տարվա հոկտեմբերից։ Լսել եմ, որ կան դասընթացներ կար պետագործության, որը որ ինձ համար հաճելի զբաղմունք, թե աշխատանք կարելի է համարել, որոշել եմ այցելել։ Սովորել եմ Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում, մասնագիտությամբ դեկորատիվ կիրառական արվեստի նկարիչ և ժողովրդական արվեստներ բաժինը։ Ընկերուհուս խորհրդով ծանոթացել եմ Հասմիկի հետ, առաջնորդարան եմ եկել, մասնակցել եմ մի քանի ծրագրերի կարպետագործության, որը ինձ շատ-շատ դուր է գալիս, սովորել եմ կարպետի մի քանի տեխնիկաներ, սումախ, մեզար, ջեջիմ։ Երկու օր առաջ կտրեցինք մեր առաջին մեծ գորգը, որը կոչվում է ուտիքի աստղահավ, նկարելա մեր երիտասարդներից մեկը Լիդիան, վերցնելով այդ ավանդական զարդանախշերը, որոշ փոփոխություններ արել դիզայնի մեջ։ Հայկական գորգերը ունեն բազմապիսի զարդանախշեր, որոնք վերցված են հենց բնությունից, օրինակ աստղագորգը, օրինակ առասպելական վիշապագորգը, օրինակ մայրություն գորգը։ Հին ժամանակներում հայերի ընտանիք, որ նոր հարս են բերել, մայրություն թեմայով գորգը, հարսը իր ձեռքով գործել է և նրա գլխի վերևում կտրվել է այդ գորգը, և նա շատ շուտ արագ և առողջ սերունդ է տվել այդ ընտանիքին։ Գորգին զուգահեռ ունենք շուղագործության խմբակ, ունենք ասեղնագործության, հելյունագործության, կարպետագործության տարբեր տեսակներ ունենք, և այս ամսվա ընթացքում մենք կսկսենք մարաշի ասեղնակարը սովորել և թաղիքագործություն կսկսենք սովորել։ Մոտ 2 տարի արդեն հաճախում եմ առաջնորդարան, բացի հաճելի ժամանակ անցկացնելուց նաև աշխատանքներ ենք կատարում ասեղնագործություն, կարպետագործություն և շուղագործություն։ Ասեղնագործությունը ինձ ավելի հաճելի էր, որովհետև փոքրուց սիրել եմ գույնային թելերով ինչ-որ բաներ էի ասեղնագործում։ Ասեղնագործում ենք սփռոսներ, թաշկինակներ։ Հնարկում ենք մեկս մյուսի հետ, որոշում նախնական էսքիզը ու սկսում ենք գործը։ Էլի գույնը պետք է փոխենք։ Չնայած եթե իսկ եթե չէ, չեմ ուզում լրիվ կապույտ չարժե։ Էս մեկը կապույտ ֆոնի վրա, հետո ստեղից փոխենք, հետո թող լինի սպիտակ ֆոնի վրա։ Երբ որ քո ձեռքով ինչ որ մի զարդանախշ է ստեղծում, սա արդեն ունենում է ինչ որ մի պատմություն, որից որ քեզ դու շատ լավ ես զգում։ Այս տարիների ընթացքում, եթե չեմ սխալվում, 60-ից ավելքին մասնակցել այս ծրագրերին։ Շատ հաճելի է ստեղանցում, համ ծնոլորտն է հետաքրքիր, հաճելի, համ աշխատանքն է ստեղի հաճելի։ Սա ինձ համար հանգստություն է, երբ նստում եմ, կարելի ասած, կտրվում եմ ամբողջ շրջապատից ու հանգստանում։ Ինձ թվում է սա կնոջը վայել աշխատանք է, որտեղ որ կինը կարող է դրսևորել իր երևակայությունը, իր մտքի թռիչքը։ 2016 թվականից սկսած մենք համագործակցել ենք տարբեր ծրագրերի, տարբեր հասարակական կազմակերպությունների հետ։ Մենք նպատակ ունենք այն դարձնել մշակույթի կենտրոն, ուսուցման կենտրոն, որտեղ մարդիկ կարան գան սովորեն, իրանց աշխատանքները բերեն ներկայացնեն, որովհետև մտածում ենք, որ հենց է սա հայրենասիրությունը, մոռացված հինը վերականգնել, բացի այդ ստեղծագործել նորը։ Հույս ունենք, որ կիրականանան մեր նպատակները, քանի որ
աջակցող կազմակերպություններ կան, անհատներ կան, ու մենք էլ ամեն ինչ անում ենք, որ այն իրականանա, հասնի իր վերջնական նպատակին։